Հաշնակա ռեստորանային համալիրում ծեծից 12 օր անց մահացած զինվորական բժիշկ Վահե Ավետյանի իրավահաջորդի ներկայացուցիչներն այսօր Ավան և Նոր-Նոր համայնքների առաջին Ատյանի ընդհանուր իրավասության դատարանին ներկայացրին քաղաքացիական հայց։ Կերակրողին կորցնելու հետևանքով պատճառած նյութական վնասի դուժող Վահե Ավետյանի կյանքի իրավունքի և մյուս դուժողների անձնական կյանքի նկատմամբ հարգանքի իրավունքի խախտման հետևանքով պատճառած բարոյական վնասի հանրագումարը ըստ դուժող կողմի 297,051,000 դրամ է, մոտ 721,000 դոլար։ Դուժող կողմը դատարանին միջնորդեց որպես հայցի ապահովման միջոց կալանք դնել հարսնակարի սեփականատեր հանրապետական Ռուբեն Հայրապետյանի, հարսնակարի գործով 6 ամբաստանյալների, ինչպես նաև Դավիթ ԴՎՍ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության գույքի նկատմամբ, մինչև պահանջները փաստացի կբավարարի պատասխանող կողմը։ Դուժող Վահե Ավետյանի իրավահաջորդի ներկայացուցիչ փաստաբան Տիգրան Եգորյանը ներկայացնելով քաղաքացը նշեց, որ Վահե Ավետյանի 5 տարեկան որդուն և 7 տարեկան դստերը կերակրողի մահվան հետևանքով նյութական վնասի փոխհատուցում պետք է տրվի, յուրաքանչյուրին հասանելի գումարի չափը հաշվարկելով սկսած հարսնակարում տեղի ունեցած դեպքի օրվանից։ Մինչև նրա 23 տարեկանը դրանալը։ Ըստ քաղաքացի անհրաժեշտ է նաև Վահե Ավետյանի կնոջը և 2 անչափահաս երեխաներին հատուցել բարոյական վնասի դիմաց։ Դուժող կողմի փաստաբանը վկայակոչեց անցյալ տարվա նոյեմբերին սահմանադրական դատարանի որոշումը բարոյական վնասի փոխհատուցման կարգի վերաբերյալ։ Դուժող կողմը վկայակոչում է եվրոպական դատարանի նախադեպային որոշումները բարոյական վնասի հաշվարկման և փոխհատուցման վերաբերյալ։ Նման օրինակ գործերով նշանակված փոխհատուցման չափեր։ Այդ գործերով մի հետ նախադեպային որոշումները փոխհատուցման չափը ըստ վերջին 2 տարիների ընթացքում կայացված միջերույթի տատանվում է 60,000-ից մինչև 120,000 եվրո սահմաններում։ Դուժողներին հասանելիք բարոյական վնասի չափերը նույնպես նշված են քաղաքացիական հայցի մեջ։ Որպես ոչ նյութական վնասի փոխհատուցում պատասխանողներից համապատասխան կարգով հոգուտ հայց որներ Արտակ Բայազյանի և Գարիկ Սողոմոնյանի 10,000,000 դրամ, իսկ հայցվորների Արկադի Ավետարյանի և Էդգար Նիկոյանի 5,000,000 դրամ։ Այն պահին, երբ դուժող կողմը հրապարակում էր քաղաքացիական հայցը, ամբաստանյալներն ու նրանց հարազատները ռեպլիկներ և կշտամբանքի խոսքեր էին հասցեագրում դուժող կողմին։ Քաղաքացիական հայցի վերաբերյալ 13 էջանոց փաստաթղթերին ծանոթանալու համար այսօր ժամանակ խնդրեցին մեղադրողն ու պաշտպանական կողմը։ Հաջորդ դատական միստը նշանակվեց մարտի 12-ին։